Ապրիլյան պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննի հանձնաժողովը աշխատանքների արդյունքները կներկայացնի սեպտեմբերին։ Հանձնաժողովի նիստից հետո Անդրանիկ Քոչյանը հայտարարեց, որ կհրապարակվեն թույլատրելի բոլոր հարցերի պատասխանները, այդ թվում գաղտնիություն պարունակող հարցերը ըստ պետական գաղտնիքի մասին օրենքի։ Սեպտեմբերին, բնականաբար, քանի որ նստաշրջանը կսկսվի սեպտեմբեր ամսին, մենք պատրաստ կլինենք հանրությանը ներկայացնել այն կարևոր դրվագները, որը որ հուզում է բոլորը։ Անդրանիկ Քոչյանը հայտարարեց, որ նախկին արտգործնախարար Էդուարդ Նալբանդյանը տվել է իր համաձայնությունը մասնակցելու հանձնաժողովի աշխատանքներին։ Քոչյանը չի բացառում, որ հանձնաժողովը կհրավիրի նաև Արցախի նախագահ Բակո Սահակյանին։ Այս մեր հանդիպումները պատահականության սկզբունքով չի։ Մեր հանդիպումները կոնկրետ տեղավորվում է անվտանգության ձևաչափի մեջ, որը վերաբերվում է ապրիլյան օրերին։ Հանձնաժողովի այսօրվա նիստին երկրորդ անգամ հրավիրվել էր ապրիլյան պատերազմի ժամանակ զինված ուժերի գլխավոր շտաբի հետախուզության վարչության պետ այժմ Նիկոլ Փաշինյանի խորհրդական Արշակ Կարապետյանին։ Անդրանիկ Քոչյանը հայտնեց, որ վերլուծությունների արդյունքում նոր հարցեր են առաջացել։ Արշակ Կարապետյանը հայտարարեց, որ որքան պետք լինի կներկայանա ու կպատասխանի հանձնաժողովի հարցերին։ Ավելի շուտ առաջի անգամվա հարցերի, այսպես ասենք, հարցերը ավելացել, ավելի շուտ այդպես են ես գտնում, որոշ ճշտումներ ա եղել։ Անդրանիկ Քոչյանի պատմամբ ապրիլյան պատերազմից միայն մեկ դերակատար է մնացել, որը չի ցանկանում մասնակցել հանձնաժողովի աշխատանքներին։ Խոսքը գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրովի մասին է։ Քոչյանը հայտնեց, որ իրենք այլևս հրավեր չեն ուղարկելու, սակայն Խաչատուրովը մինչև հունիսի 4-ը ժամանակ ունի։ Զորափարյան, ժամը լրատվական։